Բարևձեզ, գալա եթերում կարևորի մասինն է եւ տաղավարում այսօր մեր հյունը աշխարհագրագետ, քարտեզագետ, քարտեզաբան Ռուբեն Գալչյանը, բարևձեզ պարոն Գալչյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Հայտնի է, որ Ադրբեջանին է փոխանցվել սահմանագծման հանձնաժողովի աշխատանքի կանոնակարգի նախագիծ, այս մասին ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ հայտարարեց Փաշինյանը։ Գիտենք նաև, որ խաղաղության պայմանագրի մեջ տարբերակն է փոխանցվել, ինչ որ օնլայն բանակցություններ են ընթանում արդեն ադրբեջանական կողմի հետ։ Ձեզ համար հասկանալի է, թե առհասարակ ինչ պրոցես է տեղ ունենում, արդյոք պատրաստվում ենք երկարաժամկետ խաղաղության, թե ոչ, այսպես հետևելով իրադարձություններին, թե շատ երերում, շատ հեղեղուկ իրավիճակում ենք գտնվում, հաշվի առնելով այն ամենը, ինչ կատարվում է մեր շուրջը։ Այդ բոլորը կապ ունի նրան, թե Ադրբեջանը ինչպես է նայում այդ խնդրին։ Ադրբեջանը արդեն վաղուց է հայտարարել, որ թե մենք ուզում ենք, որ խաղաղության պայմանագիր կնքել Հայաստանի հետ, Հայաստանը խոչընդոտներ է դնում եւ այլն եւ այլն։ Մինչդեռ իրենք առաջին հերթին իրենք են իրենց խոչընդոտը դրել։ Երբ որ ստորագրվեց 2020 թվականի այդ համաձայնագիրը, նոյեմբերին, այնտեղ նշանակվում է, գետերից մեկն է այն, որ բոլոր զինվորական ուժերը պիտի հետ գրան կանգնեն սահմանների վրա։ Սահմանները այդ ժամանակ որ խոսում էին, այն էր, որ 1991 թվին որոշվել էր երկու հանրապետությունների կողմից, ոչ թե միայն երկու, այլ 12 խորհրդային հանրապետության գծված սահմաններն էին, որոնք գծել էր խորհրդային շտաբը և որոնք գոյություն ունեին և գոյություն ունեն այսօր, իհարկե դրանք գաղտնի են, սովորական անձանց համար հասանելի չեն, բայց դրանք այն են, որ գոյություն ունեն և գոյություն ունեին։ Ադրբեջանը ընդստորագրել է այդ համաձայնագրի տակ, բայց այսօր սկսած 21 թվականի մայիսից ներխուժել է քանի 100 քառակուսի կիլոմետր հայկական սուվերեն տարածքները և ամրապնդել իր դիրքերը այնտեղ։ Ես ունեմ քարտեզներ, իրենց քարտեզ զինվորների ձեռքի, սահմանապահների ձեռքի քարտեզներ, որոնք այդ սահմանները, որ իրենք ժամանակին ստորագրել են և ընդունել են իրենց անկախությունը դրանով, դրանք կեղծել են, օրինակ Սևլիջը մի փոքրիկ շերտն էր իրենց մոտ ըստ այդ քարտեզների, որ իրենք ունեն և իրենք ստորագրել են, իրենք վավերացրել են։ Այսօր իրենց գունից քաղտերը արդեն մեծացրել են Սևլիջ և ամբողջ դրան հավասար տարածք դեր ներքևում հարավում Հայաստանի դարը գծել են իբր թե իրենցն է։ Պարոն Գալչյան, Ադրբեջանը շարունակում է հետևողականորեն իր համար ձեռնտու քարտեզներ գծել, պիտի բռնի Ադրբեջանի ձեռքը։ Այո, Ադրբեջանը միշտ է գործնարել։ Ադրբեջանը 1980-ական, 60-ականից 80-ական թվականները քարտեզը գծել պատմական Ադրբեջանի քարտեզներ, որի մեջ Վրաստանը, Հայաստանը, Պարսկաստանի 1/4-ը ընդհանրապես կոչվում են Ադրբեջան։ Բայց դրանք անհետեցություններ են, նրանք մենակ իրենց ներքին գործածության համար են գործածվում։ Բայց հիմա եկեք տեսեք, որ երբ որ ներխուժել է Հայաստանը, արդեն իրեն թվում է, թե իր տարածքն է արդեն։ Եթե սահմանագծում ենք ուզում, նստում ենք, խաղաղություն ենք ուզում սկսել, մենք պետք է գնանք մեր առաջին ընդունած սահմանների վրա։ Եթե Ադրբեջանի իշխանությունները իրենց զորքերը հետ չեն քաշում դեպի 91 թվականի իրենց ընդունած սահմանները, ապա ինչ խաղաղության պայմանագրի մասին կարելի է խոսել։ Առանց դրան նախապայմանները, ինչպես որ նոյեմբերի 9-ի այդ համաձայնագրի մեջ է նշված, որ զորքերը վերադառնան իրենց սահմանների վրա։ Եթե դա չի կատարվում, այսինքն Ադրբեջանը չի թողնում, որ այս խաղաղության պայմանագրին մեկ քայլ առաջ գնա։ Իսկ նրանք ամրապնդում են նույնիսկ այսօր Ջերմոկի շրջապատի մոտ այդ իրանց գրաված տարածքում զորքերը, այնտեղ ճանապարհ են սարքում, դիրքեր են սարքում եւ այլն եւ այլն։ Իրանք հետ քաշվում են, նպատակ չունեն։ Ինչպես կարելի է ուրեմն խաղաղության պայմանագրի մասին խոսել, ինչպես կարելի է սահմանագծման և սահմանազատման մասին խոսել, եթե այդպես էլ այդ վիճակը։ Այդ երկուսի նախապայմանը, երեքի նախապայմանը սահմանագծում, սահմանազատում և խաղաղություն, այն է, որ ադրբեջանական ուժերը պետք է դուրս գան Հայաստանի սովորեն տարածքից։
Պարոն Փաշինյանը անցյալ տարի դրա մասին խոսեց, ես տարի իր խոսքի մեջ եւ հրաստավ մենք պայմանագրերն ու մեր պայմաններն ուղարկել ենք, նշեց, որ անցյալի ըստ անցյալի նոր նշած պայմանների։ Ինձ թվում է դա հենց այդ նույն կետն է, որ ես անգամները երկու տարի եւս այս մասին խոսում եմ, որ Ադրբեջանը առաջին հերթին պիտի իր ձորքերը հանի Հայաստանի սովորեն տարածքից։ Առանց դրան ոչ մի քայլ առաջ չի կարելի առաջ գնալ, չի կարելի, հնարավոր չի։ Եթե մենք այսօր սահմանագծում սկսենք այս իրավիճակում, ուրեմն ընկնորեն ենք, որ Ադրբեջանը այն գրաված տարածքները, որի զինվորները կանգնած են, իրենցն է։ Չենք կարող ընդունել դա։ Մենք բավական արդեն տեղի ենք տվել դարերի ընթացքում, վերջի 100 տարվա ընթացքում, ինչ որ խորհրդային միությունը որոշել է իր խնդիրը լուծել Ադրբեջանի հետ ի հաշիվ Հայաստանի հողերի, մենք ոչինչ չենք ասել։ Երբեմն էլ բողոքողները, ինչպես Աքսել Բակունցն էր բողոքողներից մեկը, հայտնի էր ինչ եղավ, սովետական բանտում գնդակահարվեց, դա խորհրդային արդարադատությունն էր, բայց այսօր տարբեր է, այդ գործը չեն կարող անել։ Նրա համար էլ մենք իրավունք պիտի ունենանք, պիտի համարձակվենք մենք իրականությունը ասել, ինչքան որ դիմացինին հաճելի դա չլինի։ Տեսեք, Հայաստանի իշխանությունները նաև փորձում են տարանջատել այսպես հայ-ադրբեջանական հարցը, հայ-արցախը ադրբեջանականից։ Անգամ այսպիսի թեզեր են շրջանառվում, որ 29,800 քառակուսի կիլոմետրը պահելու համար մենք պիտի զոհաբերենք Արցախը։ Այստեղ մենք ունենք երկու խնդիր։ Մեկը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանն է, որը պետք է այդ խաղաղության պայմաններում, խաղաղություն պայմանագրով վերջնականացվի։ Մյուսը Արցախի խնդիրը, Արցախի խնդիրը Արցախի ժողովրդի եւ Ադրբեջանի միջև եղած խնդիր է։ Մենք չենք իրավասուրել, չենք այնտեղ որոշում կայացնելու մենք։ Մենք այդտեղի ապրող ժողովուրդը չենք։ Արցախի ժողովուրդն է պետք որոշի, ուզում է միանալ Ադրբեջանի կազմի մեջ մնա, թե չի ուզում անկախանալ։ 92 թվականին ցույց տվեցին, իրենք հանրաքվե, այսին որ մենք անկախություն ենք ուզում։ Եվ անկախությունը ոչ ոք խորհրդամասին չի վերադառնում։ Ինչու է ոչ չեղարկեցին նրանք։ Ինչու պարոն Քոչարյանը ապագայում իր պայմանագրերի մեջից հանեց դա։ Ինչու Արցախի ժողովրդի ներկայացուցիչներին հանեցին այդ երակոյն խաղաղության Արցախի եւ Հայաստանի միջև եղած այդ բանակցությունների ընթացքին։ Ինչու Արցախի ներկայացուցիչները դուրս եկան, մնացին Հայաստանի Ադրբեջանը։ Դա ում արածներ։ Մեր ներքին իշխանությունների գործն էր։ Չպիտի դիտի այդպես անել, հետո ուրիշին մեղադրել, որ այսպես են անում։ Այդպեսի բան չկա, ես չեմ կարծում, որ այդ երկու խնդիրները պիտի միասին լինեն։ Միասնաբար հնարավոր չէ այդ խնդիրները լուծել։ Առանձին-առանձին խնդիրներ են, առանձին-առանձին ուծլուծման պետք ունեն։ Արցախի ժողովրդը ինքը կորոշի ինչպես է ուզում անել։ Եվ ես կարծում եմ, որ պետք է նորից, եթե կարիք լինի, առնարակվել լինի Արցախի ժողովրդի համար, տեսնենք ինչ են ուզում իրենք։ Կան այսպիսի մտավախություններ եւ ստեղծված իրողություններն են այդպիսի եզրահանգում անելու դաշտ ստեղծում, որ Հայաստանի իշխանությունները տվել են համաձայնություն, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում։ Ադրբեջանի կազմում եղել է Արցախի ժամանակին, հետո իրենք անկախացել են այս հանրաքվեով։ Մենք իրավասություն չենք ոչինչ որոշել դա փոխելու։ Դա նրանց որոշումն է, մեր որոշումը չի։ Մենք չենք կարող դա փոխել։ Արցախի ժողովուրդն էլ ասել է, թե ուզում է անկախ լինել, ուզում է առանձին լինել, դա արդեն իրենց որոշումներն են։ Մենք պիտի միայն սատարենք նրանց։ Մեր որոշումը Ադրբեջանի մեջ մեր սահմանները վերջնականացնելը չի նշանակում, որ մենք թողնում ենք Արցախը մնա Ադրբեջանին, ինչպես որ ուզում են ադրբեջանցիները։ Այսօր ադրբեջանցիները շատ կուզեր մենք Հայաստանն ասել, որ մենք համաձայն ենք, որ Արցախը մնա ձեր տարածքում, իր ձեր ուզած ձևով։ Բայց այդպեսի խոսք չի ասվել մեր կողմից։ Ասել ենք, Արցախի իր ժողովրդը իր որոշումը պետք է կայացնի, ինքը պետք է իր որոշումը ներկայացնի, որոշի ինչ է ուզում լինել։ Ինչպես ինչ իրավիճակի ուզում լինի Արցախում։ Մենք գիտենք, թե ինչպես ժամանակին խորհրդային ուժերը, խորհրդային զորքերը էթնիկապես զտեցին Գետաշենը, որը առաջին էթնիկ զտումն էր խորհրդային միության ուժերի կողմից այս շրջանում։ Ոչ ոք ոչինչ չխոսեց։
Այսօր եթե մենք որոշում ենք, որ մենք պետք է խաղաղության պայմանագիր կնքենք Ադրբեջանը հետ չի քաշվում իր տարածքներից, ինչպես որ դեռևս Լաչինի կորիդորը, որ պետք է բացվի, համաձայնվել են, ամբողջ աշխարհն է պարտադրում, պարտադիր է պետք է բացես, չի բացում։ Ինչ կարող ես անել։ Միակ ճանապարհը նաև պարտադրել նրան ինչ որ ձևով, ուժով պարտադրել։ Մենք չենք կարող թող եվրոպացիները թող նրանք որոշում միջազգային դատարանը պարտադրի նրանց։ Նրանք պիտի միջոցներ կիրառեն, պատժամիջոցներ կիրառեն Ադրբեջանը։ Չեն անում, որովհետև իրենց շահին էլ չի դա։ Ուրեմն ինչ պիտի լինի, ինչը մնում է վերջը, ի վերջո մենք պիտի Հայաստանը պիտի իր ուժն ունենա Ադրբեջանի զորքերին քշելու իր տարածքից, ինքնավար տարածքից։ Մենք պիտի զինվորապես ռազմականորեն ուժեղացնենք մեզ, որ կարողանանք այդ գործը մեր հողը մենք ինքներս պաշտպանել։ Առանց դրան ես հնարավոր հնարավորություն շատ քիչ է։ Տեսեք, օրերս Հայաստանի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը խոսեց, ասում էր, որ եթե Ադրբեջանը խոսում է սովետական քարտեզների մասին, լղի մարզը վերականգնելու պահանջի մասին պիտի խոսենք, չպիտի վախենանք խոսել Հադրութի մասին, Շուշիի մասին, ձեր կարծիքով այսօր նման հնարավորությունը, հավանականությունը որքանով է։ Գիտեք ինչ է, երբ որ Ադրբեջանը ներկայացնում է որպես Հայաստանի անգլավները իրենն են, քանի որ այդտեղ ժամանակին Ադրբեջան 200 տարի ադրբեջանցի է ապրել, մենք պետք է անմիջապես վերադառնանք, ասենք Արցախում 2000 տարի հայ է ապրել, ուրեմն Արցախը ամբողջովին պիտի Հայաստանի անգլավ լինի։ Դիմացին, եթե իզուր պահանջները ներկայացնում, սին պահանջները ներկայացնում, դրանք դու պիտի պահանջովն է պատասխանես։ Այո, այսօր մենք ավելի լավ կլինի պահանջենք Հադրութը, Ղարաբաղը ինքը պահանջի, որ Հադրութը Շուշին պետք է վերադարձնեն իրան, քանի լղի իմի մեջ են լինի նրանք։ Ադրբեջանը պետք է վերադարձնի այդ տարածքները։ Դա բանակցությունների ճանապարհը։ Մենք այսօր ուրեմն խնդիր եթե ունենանք մեծ Հայաստան, մեծ հայքը, որը Վիլսոնյան Հայաստանը ասենք, մենք Վիլսոնյան Հայաստանը եթե ուզենք իրականության մեջ, մեր երկրի կործանումը կլինի դա։ Եթե այդ տարածքները տրվեն մեզ այսօր, այդ տարածքում կլինին 40 միլիոն ժողովուրդ, որից 3 միլիոնը հայ է, 27 միլիոնը քուրդը թուրք է, 37 միլիոնը քուրդ և թուրք է, այդ երկրի անունը ինչ կլինի։ Բայց սա սակարկության միջոց է դա։ Մենք հետի չենք ուզում, չենք վերցնի, փոխարեն դուք այս գործնարեք։ Մենք այդ նույն գործը պետք է անենք, Ղարաբաղը կարող է Շուշիի Հադրութի դեպքում անել։ Պետք է անել, պետք է պահանջ ներկայացնել, պահանջ չներկայացնել, նրանց պահանջները կավելանան։ Իվես ժամանակին տվել ենք, անընդհատ ավել են ուզել։ Այսօր տեսնում եք, այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի մասին են խոսում, ինչ որ համայնք կա իբրև թե որը պահանջներ է ներկայացնում, սա ինչի մասին է խոսում։ Չի, սա սկսել է 1980-ական թվականներից, ես 2004-5 թվին իմ առաջին գրքի մեջ դրա մասին նսխոշել եմ, 2007 թվին ներկայացրել եմ նրանց գիրքը արևմտյան Հայաստան Ադրբեջանի հուշարձաններ անունով, ուր Հայաստանի քարտեզն է գծված առաջի էջի վրա, և գրած է Արևմտյան Ադրբեջան, Օղուս թուրքերի հայրենիքը։ Ես գրքեր ունեմ երկու հատ դրա մասին գրած 2009-ից 2012 թիվը։ Մեր իշխանությունները գիտեին դա ինչա կատարում, ոչինչ չի արել ժամանակին։ Եվ երբ ես դրանով էի զբաղվում, ինձ մեր հայ պատմաբաններն ասում էին, դե դրանց ասածները կեղծիքներ են, բոլորը ամբողջ աշխարհը գիտի, որ դրանք կեղծիք է, դու իզուր ես ժամանակ կորցնում։ Հիմա իմ կործրած ես ժամանակ, ես ջրի երես եմ հանել, բոլորին ցույց եմ տալի այդ, որ ինչեր էի ասել, ինչեր են արել, առանց ոչ մի պատասխան ստանալու։ Դուք եթե արտասահմանում գրադարաններում այդպիսի գրքեր են տպում և ցերում, որ Ադրբեջանը անում է, իսկ մենք ոչինչ չենք անում, ուրեմն արևմտքի ուսանողը նույնիսկ,
Երբ որ տեսնի իր գարդանին այդպիսի գրքեր կա, ուրիշ բան չկա դրան դեմ գրված, ուրեմն կընդունի որպես իրականություն։ Սուտը եթե դիմացը չառնես, մեկ սերունդ հետո, երկուսի սերունդ հետո իրականության հագուստի տակ կմտնի։ Ուրեմն պետք է պահանջի դեմ պահանջ ներկայացնել, ոչ թե պաշտպանվել։ Վերջին հաշվով թղթերով ու քարտեզներով ամեն ինչ ակնհայտ է, բայց դրանք կարծես որևէ մեկին ձեռնտու չէ դնել սեղանին այսօր, ինչու՞։ Այսօր պարոն Պուտինն ասում է, որ երբ որ սահմանագծում սահմանազատում եղավ, մենք միակ մեկն ենք, որ ճիշտ քարտեզներ ունենք 21-ից 23 թվականին, ճիշտ է ասում, միակ մո իրենք ունեն այդ քարտեզները, բայց այդ քարտեզները Ադրբեջանին ձեռնտու չեն, քանի որ անկլավ չկա դրանց մեջ, քանի որ ընդեղումը Ալլեջերի տարածքը, Արծվաշենը, բոլորը Հայաստանի տարածքում են, քանի այդ քարտեզում Հայաստանը եւ Արցախը կից էին, սահմանակից էին, իրար հեռու չէին, առանձնացած չէին, բայց այդ քարտեզները ինչու պարոն Պուտինը չի ներկայացնում, որտեղ գիտի, որ Ադրբեջանը չի ուզում այդ գործը անի, չի ուզելու, չի հավանի այդ գործը։ Մինչև վերջին այդ քարտեզները չեն ներկայացնի։ Եթե ես վախենում եմ, եթե նույնիսկ ներկայացնեն, կեղծված տարբերակը կներկայացնեն, որը Ադրբեջանին հաճելի լինի։ Բայց ասում եմ նույնիսկ, քարտեզի վրա, եթե Ադրբեջանը ընդունել է, որ ցույց է տրված, որ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի տարածք, խաղաղության պայմանագրի հետ պետք է վերադառնա իր ստորագրած թղթերով, իր սահմանի վրա, չի վերադառնում, ճանապարհը միայն ռազմական ուժն է։ Ի վերջո հանգում եք այս եզրակացությանը, ռազմական ուժին է լուծումը տալիս։ Երբ որ Հայաստանին տրվեց, Հայաստանի տարածքը տրվեց կարմիր բանակին 1920 թվականին, այդ տարածքը 41,000 քառակուսի կիլոմետր էր, որտեւ արդեն Ադրբեջանը համաձայնվել էր, որ Ղարաբաղը եւ Նախիջևանը Հայաստանինը պետք է լինի, 41,000 քառակուսի կիլոմետր էր։ Հետո, երկու տարի հետո, երբ որ Նախիջևանն ու Արցախը ու Լեռնային Ղարաբաղն ու Քաշաթաղը եւ այլն տրվեցին Ադրբեջանին, մնաց 31,000 կիլոմետր 26 թվականին։ 26 թվականից մինչեւ 36 թվականը 1500-ից մոտ քառակուսի կիլոմետր նորից կրկին տրվել է Ադրբեջանի տարբեր պատերվակներով։ Երևի ոչինչ չենք ասել։ Իսկ այս պատերազմից հետո ինչքան կորցրեցինք։ Շատ չի, 100-150 քառակուսի կիլոմետր, բայց մեր համար կարևոր տեղեր են, որպեսզի բարձր, քանի որ դրանք բարձրուկներ են, որ Ադրբեջան եկել է, որ ընդեղից հսկող, հսկի Հայաստանի ներսում ինչ է կատարվում։ Դա քանակը կարևոր չի, այլ որ մեր տարածքն են ներխուժել։ Եվ մենք պետք է պարտադրենք իրենց, որ դուրս կան այդտեղից։ Ադրբեջանը ուզում է, որ այն տարածքները, որ իրան տվել են, տրվի եւ դրանից հավելյալը ինչքան կարողանա կորզի Հայաստանից։ Նա միշտ այդպես է մտածել, այդպես է արել, այդպես է ծրագրել։ Առաջ վերջին ծրագիրը, որ արդեն արեցին, այն էր, որ Լաչինի ճանապարհը տարի ու կես առաջ փակեցին, փոխանակ սпасել մինչեւ 2-3 տարին լրանար, եւ ասին էս նոր ճանապարհով գնացեք։ Ինչու մենք ընդունեցինք այդ։ Ինչու Ղարաբաղի իշխանություններն ընդունեցին այդ։ Այսինքն կարող էին չընդունել ձեր կարգը։ Իհարկե, չպիտի ընդունեին, որտեղ պայմանագիր կար, 3 տարի հետո նոր ծրագիր ենք ներկայացնում, ինչպես փոխել ճանապարհը, որտեղից անցնի։ Ադրբեջանը շտապեցրեց, որպեսզի իր շահը պաշտպանի այդտեղ։ Եթե այդ գործը մենք հարացնինենք, չթողնեինք, այսօրվա այս Լաչինի խնդիրը չէինք ունենա։ Քանի որ Ադրբեջանի զինվորը չէր կարող այնտեղ փակել ճանապարհը։ Տեսեք, անգամ Լաչինի միջանցքի վերաբերյալ, կա Հաագայի դատարանի, միջազգային դատարանի որոշում, բայց անգամ ՍԱԶ-ը սպող գործոն չեղավ, այն բազմաթիվ հայտարարությունները, կարծես ամենևին Ադրբեջանը դրանք էլ ուշադրություն չի դարձնում, Լաչինի միջանցքը շարունակում է փակ մնալ այսպես։ Պահանջ ներթելադրեց Ռուբեն Վարդանյանը, հեռացավ պետնախարարի պաշտոնից, բայց այնուամենայնիվ միջանցքը շարունակում է փակ պահել։ Ես այդտեղ բոլորովին 100%-ով մեղադրում եմ ռուս խաղապահներին։ Նրանց պարտականությունները ճանապարհը բաց պահել։ Ռուսը երբ որ տեսավ, արդեն 2 ամիսը չի լինում, երբ որ օտար արևմտյան դիտորդները կան այդտեղ գրավեն, նստեցին, տեսնեին ինչ լինի, ռուսը ասեց, մենք արդեն լուծում էինք խնդիրը։ Եղբայր, եթե լուծում էր, 2 ամիս ինչ է Իրանում բա։ Ինչպես կարի դա լուծում է։ 2 ամիս սпасել ես, այդ նորը ասում ես, հա մենք կգայինք, արդեն թղթի վրա էր, մենք լուծում էինք։
Ուրեմն իրենք երբ ոչինչ չեն անի, մինչև իրենք էլ սպառնալիքի տակ չմնան, իրենք էլ տեսնեն իրենց վնասին է վերջանում։ Կարող է այսօր ռուսները մի բան անեն, ճանապարհը բացեն, բայց դեռ Ղարաբաղի վերջնական լուծման համար ռուսը ոչինչ չի անելու դեռևս, մինչև որ տեղի ժողովուրդը պիտի ոտքի կանգնի, թե ինչ որոշի, ինքը իր որոշումը տա։ ԵՄ-ի դիտորդներն են գալիս Հայաստան, Ձեր կարծիքով առհասարակ այսպես հաճախակի այցեր լինում են այնուամենայնիվ, արդյոք բավարար իրազեկվում են, պատշաճ գիտելիքներ ունեն, որտեղ է սկսվում Հայաստանը, որտեղ է ավարտվում, որտեղ է սկսվում Արցախը, որտեղ է ավարտվում։ Շատ հետաքրքիր եւ ինձ համար շատ կարեւոր խնդրի մասին խոսեցիք դուք, քանի որ ես հանդիպել եմ թե դիտորդների, 12 դիտորդների, թե միջազգային իրավաբանների, որոնք մեզ են օգնում այդ խնդրում, նրանցից ոչ մեկը չգիտեր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երբեւե ինչ խնդիր է գոյություն ունեցել, ընդհանրապես Ադրբեջանը ինչ երկիր է, երբ է ծնվել, 18 թվականից առաջ այնտեղ ինչ է եղել։ Եվ դրա մասին ոչ մեկը ոչ մի տեղեկություն չուներ։ Հատկապես ինչ է կատարվել 18 թվականին, 1918-ից մինչև 2018 թվականները, այդ շրջանի սահմանների փոփոխությունները։ Տեղյակ չեն մեր իշխանությունները, երբ որ մարդ են հրավիրում, որ մեր գործով զբաղվի, նրանց պիտի նախնական տեղեկություններ տան, Հայաստանն ով է, Ադրբեջանն ով է, Ղարաբաղի ինչ ժողովուրդը ով է, ինչեր ենք մենք, որ եկողը միայն գիտի, որ պիտի նայի, տեսնի մեկը կրակես, թե չէ, ով էր կրակողը, ադրբեջանցին թե հայը, այդքան։ Նրան ես պատահմամբ, որ հանդիպեցի նրանց, հետո հարցրեցի, արդյոք հետաքրքրված եք իմանալու ինչ է իրը, հասին ինչու՞ չէ։ Ես իմ վերջին գիրքը, ես իմ չգիտեին, ոչինչ չգիտեին, ես իմ վերջին գիրքս, որ անգլերենով էլ հրատարակել էի Հայաստանի սահմանների վերջին 2600 տարվա ընթացքում, նրանց բաժանեցի և մեկ ժամ նրանց բացատրեցի այդ գրքի պարունակության մասին, երկու օր հետո իրանց շեֆն եկել էր այդ հյուրանոցում, որ ես գայի, արդեն ես վերադարձել, ասել այդ գրքից հավելյալ օրինակներ են ուզում, որ իրենց շեֆերին տան, այսինքն դիտորդները ուզում են իրենց շեֆերին տեղյակ պահեն, ինչ է եղել ստեղի անցյալը։ Մեր իշխանությունները, որ դրանց հրավիրել են գալու, այդ բորձը չեն արել։ Ինչպես կարելի է։ Մենք պիտի ինստիտուտ ունենանք այդ գործով զբաղվող, որ մեր համար աշխատող մարդիկ, մասնագետները, բոլորը պիտի իրականությունից տեղյակ լինեն։ Թերևս վերջին հարցը, քիչ է ժամանակը, ինչպես եք պատկերացնում Արցախի ապագան այս փուլում, ծանր պատերազմից, կորուստներից հետո։ Ինձ, եթե ռուս խաղաղապահներն են այնտեղ մեր խաղաղությունը պաշտպանելու, շատ փայլին չեմ տեսնում Արցախի ապագան։ Արցախին կարող են պարտադրել, որ նոր ավտոնոմ նույն վիճակով, ինքնավար վիճակով Ադրբեջանում վրա, որը բան չի նշանակում։ Եթե ռուսներին դուրս ենք բերում, ով կգա այդտեղ, կամ կգան արդյոք, կամ հետ որևէ մեկի հետաքրքիրը։ Հետաքրքիրը կարող է հետաքրքիր լինի, պրակտիկը թե չէ, դա տարբեր խնդիր է, իրավասուերին կարող են անել, թե չէ, դա չգիտեմ, դրա լուծումը ես չի որ պիտի տամ, քանի որ Արցախի ժողովուրդը ժամանակին ասել է անկախություն է ուզում, հիմա էլ պիտի որոշի ինչպես է ուզում անել, բայց ինչ որ լուծում պետք է գտնվի։ Հակալցում, հետաքրքիր զրույցի համար։ Խնդրեմ։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, Կալայի եթերում կարևորի մասին ներտաղավարում այսօր մեր հյուրներ աշխարհագրագետ, քարտեզագետ, քարտեզաբան Ռուբեն Քալչյանը, շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։